Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, եթերում Կարեն Վարդանյանի հեղինակային «Սա Հայաստանը» եւ «Վերջ» հաղորդաշարն է։ Ես Դավիթ Խումարյանն եմ, բարև ձեզ, պարոն Վարդան։ Բարև ձեզ։ Հիշեցնեմ, որ մենք քննարկում ենք անցած շաբաթվա հավանաբար ամենակարևոր իրադարձությունները։ Առաջինը երևի թե, եթե ոչ կարևորությամբ, ապա մասշտաբայնությամբ, դա Սանկտ-Պետերբուրգում տեղի ունեցած տնտեսական ֆորումներ, որում որ մասնակցում էր նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, բայց նաև հետաքրքիր ելույթներ ունեցան Վլադիմիր Պուտինն ու Սի Ձինպինը։ Հետաքրությունը կարծում եմ, որ նրանում էր, որ երբ Վլադիմիր Պուտինն ասում էր, որ աշխարհի բոլոր խնդիրները գլոբալիզացիայից են եւ նրանից են, որ աշխարհը այլևս դոլարին չի վստահում, միանգամից իրենից հետո Սի Ձինպինն ասաց, որ գլոբալիզացիան մեծ հաշվով վատ բան չի, գլոբալիզացիան լավ բան է, ու իրենք կողմ են գլոբալիզացիային ու ազատ տնտեսական հարաբերություններին։ Ու ստացվեց այնպես, որ Ռուսաստանը չկարեցավ ստեղից էլ ոնց որ գործընկեր գտնի Ամերիկայի դեմ պայքարի համար։ Ну, այնպես որպես պայքար առաջի անգամ է, որ Ռուսաստանը սկսել է որպես հակառակորդ աշտամի ներկայացնել Միացյալ Նահանգները, եւ դա կարծում եմ բացարձակ երկու պատճառ ունի։ Նախ Ռուսաստանում գնալով սոցիալ-տնտեսական իրավիճակը վատթարանում է, եթե հետևեք, գրեթե ամեն օր ինչ որ մի ռեգիոնում, ինչ որ մի քաղաքում, ինչ որ մի բան կատարվում է, Սվերդլովսկում, Արխանգելսկում, Լենինգրադում եւ այլ եւ այլ, այսինքն։ Եւ ակնհայտ է, որ այս պրոցեսը շարունակվելու է, եւ ինքը իր բարձրագետին կհասնի սեպտեմբեր-հոկտեմբեր, իմ կարծիքով ամիսներին, երբ որ ժողովուրդը արձակուրդներից վերադառնա եւ այդ նորից նոր ալիքը կբարձրանա ավելի ուժեղ, եւ դա շատ լուրջ վտանգ է, եւ որը ռուսական իշխանությունն ահավոր վախացնում է։ Հիմա այդ Ամերիկայի դեմ ուղղված ռետորաբանությունը բացարձակ բլեֆ է, հատկապես դոլարի նկատմամբ ռետորաբանությունը, եւ ինքը ունի միայն ներքին աուդիտոր, բացարձակ բլեֆ չի, մասամբ բլեֆ է, որովհետեւ Ռուսաստանում, ասենք, իշխանության մի զգալի մասը կազմում են լիբերալները, որոնք հենց հիմնված են նավթային, դոլարի ստեղծած ֆինանսական հոսքերն են կառավարում, եւ մեծ հաջողությամբ գնում են ռուսական այդ ավելացած փողով, պրոֆիցիտով, ամերիկյան, ուրեմն, արժեթղթեր։ Ուրեմն այն երկիրը, որը գնում է ամերիկյան արժեթղթեր, այն երկիրը, որի ղեկավարության երեխեքը զանգված են գտնում են Անգլիայում կամ Ամերիկայում, նրանց տաները անշարժ գույքը գտնում Անգլիայում եւ Ամերիկայում, ինքը չի կարող Ամերիկայի հետ ուրեմն բան հարաբերություններ ունենալ, այսինքն սա ուղղված է ավելի ներքին աջակցություն, ժողովրդի ներքին աջակցություն ապահովելու։ Ինչի՞ է պետք, բացի այն թեման, որ ես ասացի, որ խժդրություններ է գնում, դժգոհություն է գնում եւ այլ եւ այլ, կա համաշխարհային պայքար, պահանջ թե Միացյալ Նահանգների, թե Չինաստանի կողմից վերացնել լիբերալիստական մասը ռուսական իշխանության, այսինքն այդ Գրևտ, Վարկովիչ, գիտեմ, Մեդվեդև եւ այլ եւ այլ, այլե, այսինքն նրանք շատ հստակ նախ Չինաստանը այդ գործը իր մոտ անում է, մենք տեսել ենք, երբ որ ասենք մի պաշկով միլիարդատերեր են գնդակահարում, ճիշտ է, մեր համար հասկանալի չէ, միլիարդատերերի խեն գնդակահարում, բայց իրականում դրանք են լիբերալ թևներ Չինաստանի, Տրամպը ընդգրկում է Կլինտոնի դեմ, էլի լիբերալներին ոչնչացնելու խնդիր է դրել, եւ նրանք երկուստեք հասկանում են, որ երկու լիբերալ մեծ կազմիկ է, դա Եվրոպանա եւ ուրեմն բաննա, Եվրոպանա եւ Ռուսաստանն է, եւ այնտեղ է պետքա վերացնել, որպեսզի ինքը որպես երևույթ վերանա, որովհետեւ լիբերալները իրանց դերը կատարել են, իրանց պատմական, այսպես ասած, դերը կատարեցին, երկրագունդը բերեցին բավականին տխուր վիճակի, եւ հիմա պետքա գնան, որովհետեւ իրանք ոչ մի նոր բան, որևէ կոնցեպտուալ, որևէ
ոնց որ ասում են գլոբալ կոնցեպցիա, արդեն իշ չունեն, իսկ իրանց ին կոնցեպցիան չի աշխատում, ոչինչ չունեն նրանք ասելու։ Հա, եւ համապատասխանաբար, եթե հետեւել եք ես վերջի ռուսաստանյան իրադարձություններին, ռուսները սկսել են շատ ուժեղացնել ուժային թևը եւ ըստ էության թուլացնել լիբերալների թևը, եւ այդ պրոցեսի աջակցության համար իրենց պետքա որ պատրիոտիկ հողի վրա, Ամերիկայի հետ պատերազմի հողի վրա նրանք ուրեմն ժողովրդից աջակցություն ստանան, որպեսզի կարողանան դա անել։ Այսինքն այդ Պուտինի էս սենս բան Զարոդին ու Ստալինը ելույթը ինքը բացարձակ, ասենք ըստ էության փուչ է, ինքը ուղղված է ներքին աուդիտորիայի վրա, հա, եւ ինքը պատասխան է այն ճնշմանը, որ ինքը ստանում է Տրամպից եւ Սինձիպինից։ Հարոն Վարդանյան, Ռուսաստանում տեղի ունեցող իրադարձությունները մեզ հուշում են, շատ անգամ ենք խոսել այս տաղավարում հենց այս հաղորդման շրջանակում դրա մասին, որ Ռուսաստանում շուտով խոշոր խնդիրներ են առաջանալու։ Մենք արդյոք գիտենք մենք ինչ պիտի անենք այդ իրավիճակում ու ինչա մեզ սպասվում, որովհետև մենք անմիջական կապված ենք Ռուսաստանի հետ։ Նո առնվազն ես կախված ենք Ռուսաստանից։ Հա, դե նո առնվազը մենք ով ենք նախ։ Մենք Հայաստանի Հանրապետությունը։ Մենք Հայաստանի Հանրապետությունը տենց չկա տենց հասկացողություն, կա կառավարություն, որը որ նման խնդիր չի հայտարարել։ Այսինքն այդ նշանակում կամ չի տեսնում, կամ լուծումը չի տեսնում։ Ամեն դեպքում մենք չենք տեսնում դիսկուսիա, հասարակությունը, եթե նայենք որպես Հայաստանի Հանրապետություն, էլ է դիսկուսիան չկա։ Ստե կա նախկին ռուսական ագենտուրայի, չգիտեմ, ամերիկյան ագենտուրայի, IMF-ի ագենտուրայի լիբերալների կռիվ, հա, ստե որևէ ազգային բանը չի երևում, հասկանում եք, ներազգային կռիվը չի երևում, էլ ասում երևում է այն ագենտուրաների բանը, մանր մունր գզվրտոցը, որը որ ոնց որ պատրաստվում են հաջորդ քաղաքական ոնց որ սեզոնի համար, էլի իրանք։ Հա, դրա համար Հայաստանի Հանրապետություն որ ասում ենք, մենք տենց է չենք կարում գտնենք թե ով այդ մարդը, էլի, այդ կառույցը ով է, որովհետև քաղաքական առումով ոնց որ թե չկա, այսինքն արտաքին քաղաքական առումով, բացի Նիկոլ Փաշինյանի ճառից, որ լսեցինք, որ բազմավեկտորության հոսք ասեց, որևէ ուրիշ ավելի կոնկրետ բան չկա, բայց ակնհայտ երևում է, որ Ռուսաստանից դեպի Հայաստան ներոս կլինելու, մենք դա կանխատեսել ենք երևի կարող է մի տարի առաջ, որ հոկտեմբերի կոմերը, չգիտեմ, կարելի է ստուգել, երբ են կանխատեսել, բայց ստուգում մի տարի անցել է, որ հոկտեմբերին ռադիոլսողներին ու ռադիոդիտողներին ասեմ, որ մեր կայքում նմանատիպ վերնագիր կա, որ շուտով մենք ներհոսք ենք սպասում Ռուսաստանից, իրանք կարող են ամիս-ամսատվով նայել, թե մենք երբ ենք տեղադրել այդ հաղորդումը։ Այսինքն մենք դա կանխատեսել ենք եւ ակնհայտ է, որ դա տեղի ունենա, որտեղ խժդրությունները, որ տեղի ունեցավ, այն մարտիկ, ով որ թեթևեն, այն պատճառով ոչ իման չունեն, եւ այն մարտիկ, որոնք թեթևեն, պատճառով շատ բան ունեն, հա, ես կարծում եմ նրանք որպես բան լրացուցիչ, հա, անգրվան հիշելու են Հայաստանի մասին, էլի, հա, հիմա թե ոնց ինչ վիճակով կգան չեմ անում, Աստված տա, որ անվնաս գան, հա, հիմա այս Պետերբուրգում բան, հա, Պուտինից հետո ելույթ ունեցավ Սինձիպինը, եւ ըստ էության Սինձիպինը խոսեց լրիվ ուրիշ բաների մասին, այսինքն Սինձիպին ասաց, որ մենք գլոբալ կոնցեպտ ունենք, գլոբալ կոնցեպտ ունենք, աշխարհը մեզ աջակցում է, մենք մակետ ենք աշխատում, այս մեր մեկ ճանապար, մեկ գոտի մեկ ճանապար, հա, ոնց է, մեկ գոտի մեկ ճանապար, հա, ամբողջ աշխարհից աջակցություն աստանում, եւ այլ եւ այլ, եւ մենք այդ շարունակելու ենք անել, եւ այլ, այսինքն մենք դրա մասին խոսել ենք, որ դա ըստ էության Գերմանիան եւ Չինաստանը միացնող, ուրեմն երկաթգծի եւ այլ կոմունիկացիվ ճանապարհների մասին է խոսքը, որը ըստ էության թույլ է տալու, որ Չինաստանը ստանալու է տեխնոլոգիական աջակցություն Եվրոպայից,
ունենալու է շուկա, որտեղ ուղարկելու է իր ապրանքները, անգամ եթե Միացյալ Նահանգները փակեն իրենց շուկան, հա, իրենք լրացիչ ոնց է շուկա են ունենալու, բացի դրանից այդ ամբողջ երկաթգիծը արանքում ծառայելու է հումքային սնմանը այդ երկու հիմնական կենտրոնների, հա, այսինքն եւ Ռուսաստանը եւ Ղազախստանը հիմնականում աշխատել են որպես այդ ճանապարհը սնող երևույթներ, եւ մի քանի հետաքրքիր բաներ ասեց, որ մենք պետք է փոխենք տնտեսական կոնցեպցիաները աշխարհում, գլոբալ պետք է փոփոխության ենթարկվի, եւ հիմա բառը չեմ հիշում, ցիկլիկ կոնցեպցիա ասեց, ինչ ասեց, բայց իրականում իրենք ունեն իրենք նկատի ունեն չինական մոդելը տնտեսության, որտեղ փողը պատտվում է երկու ցիկլով։ Մի ցիկլը դա պետությունը փողը տպում եւ զարգացնում է ենթակառուցվածքը, մենք տեսնում ենք, չէ՞, 140 կիլոմետրանոց, ասենք, կամուրջ, ես շատ եմ մանում, ինչ թունելներ, ինչեր, ֆանտաստիկ բաներ տեսնում, դա գնում է մի ցիկլով։ Եվ երկրորդ ցիկլը այդ այն ցիկլն է, որոնք մարդիկ աշխատավարձ են ստանում, գնում են խանութ, շոր են առնում, ուտելիք են առնում եւ այլն, այդ ցիկլերը համարը իրա չեն համընկնում։ Հա, այս մի ցիկլ է, ներքևի ցիկլ, ինքը յուանի ինչ որ ձևով կապված է դոլարի հետ, այս մյուս ցիկլը հնարավորից հեռացրած է, հա, ընդ որում ասենք նմանատիպ աշխատում էր խորհրդային միության տնտեսությունը, ասենք Ստալինի ժամանակ այդ երկ ցիկլիկը սկսեց, եւ դրանով էր պայմանավորված, որ այնտեղ տարեկան համարյա 20%-ով տնտեսությունը աճում էր, պատերազմից հետո մինչեւ 60-ականի թիվը շատ արագ աճում էր եւ շատ արագ տնտեսությունը վերականգնվեց, այսինքն որովհետեւ ենթակառուցվածքը դու ֆինանսավորում էիր ինքդ քո գրպանից, հա, եւ այդ չէր թողում այդ փողերը խառնվեին, այդ փողերը հենց սկսեցին խառնվել գնաց կաշառակերությունը եւ այլը Գորբաչովի ժամանակ, հա, երբ որ դու արդեն կարում էիր բանը ինդուստրիա ցիկլի փողը տաներ կոոպերատիվով սարքեիր կանխիկ փող, հա, հա, ու այդ ժամանակ սկսեց այդ ամինչը քանդվել, էլի հիմա ըստ էության իմպերատորը Սինզիպինը, դա իրականում իմպերատորը Կարակոչվի կոմունիստական կուսակցության ղեկավար կամ չգիտեմ նախագահ ես իմ ինչի, բայց չինացները եւ կարծում եմ աշխարհը իրան անկալում է, որ հերթական չինական իմպերատորն է, հա, եւ ըստ էության իմպերատորը մի քանի կարեւոր նշում ասեց, ինքը այնպես կուլտուրական փորձեց նշել, որ Ռուսաստանի հետ մենք ախպերություն ենք բանենք, բայց այդպես էլ չկարացավ ասի, թե որ հատվածում են իրենք համագործակցում, նշեց գազը եւ մյուս նշածը բաններ, սահմանային այդ արքելոսների շրջանակում համագործակցություն, այլ աբսուրդ է, էլի, այսինքն երկու գերտերություն, հա, ուրեմն որոնք իրար կողքեն, ուրեմն բանա, եւ մի գերտերության ղեկավարը նշում է, որ մյուսի հետ համագործակցում է արքելոսների խնդրով, այսինքն ըստ էության Սինզիպինը ասեց, որ մենք Ռուսաստանի հետ պրակտիկորեն բացի ռեսուրս ինչ որ քանակի գազ մաս վերցնելուց ուրիշ գործ չունենք, կոնցեպտուալ առումով էլ, եթե նա հակագլոբալիստական էր, սա խոսում էր գլոբալ գաղափարների մասին, որ բոլոր ազգերի ընդհանուրը պետք է լինի զարգացումը, որ պետք է լինի սուվերենություն, բայց պետք է լինի նաև ընդհանուր գաղափարներ եւ այլ եւ այլ, այսինքն պետք է աշխատեն գլոբալ գաղափարները, անկախ սուվերենությունից պետք է գլոբալ գաղափարներ լինեն, որովհետեւ նախորդ գաղափարախոսությունը, լիբերալիզմը եղել է գլոբալ ու աշխարհը փչացրել է, հիմա որպես աշխարհը դու վերականգնես, էլի գլոբալ գաղափար պետք լինի, եւ որպեսզի կարողանաս, ասենք, դա վերականգնես, ըստ էության Սիզիպինի ասածը դա էր, եւ Չինաստանի հետ էլի երկու կարեւոր բան եղան, դե ապրիլին չէր, եթե ես վերջերս Նիկոլ Փաշինյանը որ գնաց Չինաստան, եւ անմիջապես իրենց հետո այստեղ եկավ Չինաստանի արտգործնախարարությունը, միանգամից
համաձայնվելով առանց ստեղության բանակցությունների, որ ուրեմն առանց վիզային ռեժիմա եւ այլը, ու սա ես միանշանակ կապում եմ այդ նույն ուրեմն մեկ ճակատագիր, մեկ ոնց ասած բաժ, մեկ գոտի, մեկ ճանապարհ, եւ միանշանակ դրա հետ եմ կապում, որովհետեւ այսօր Չինաստանը կենտրոնացած է այդ խնդիրների վրա։ Մենք դրա մասին խոսել ենք, ոնց նրանք ուղղակի մի քանի այնպես գրավեցին Ղազախստանը, որ ռուսները ընդհանրապես ձեն չկարացին անել։ Այս Նուր Սուլտան բանման, այս բանա ձևական, հա, այդ մեդալ բաժանել, հավաքվել Ղազախստան, Եվրազես բանման, Եվրազեսը չկա։ Հա, ալևս Չինաստանը, ուրեմն Ղազախստանը Չինաստանի ձեռքում է, հա, որպես այդպիսին, հա, որպես այդ բան, ինքը ընդամենը կոկտվի Եվրազեսի ներքին օրենքներից, իր ապրանքները, ուրեմն այստեղ տարածելու առումով, Բելարուսը ցանկացած պահին էլի ինքնուրույն կամ դուրս գալացող է, Հայաստանը Հայաստանին բանտեր չեն դնում, իբր թե բանտեր չեն դնում, բայց իրականում չեն հասկանում, թե ոնց են ինտեգրվելու Հայաստանի հետ, եւ Հայաստանի վերաբերվում են վերևից, ընդ որում այստեղ կարծում Հայաստանը կարա իրենց վերաբերվի վերևից, որովհետեւ իրենց ներքին քաղաքական, մեր ներքին քաղաքական ենքան էլ աջող չի, բայց Ռուսաստանի ներքին քաղաքական իրավիճակը շատ-շատ ավելի վատ է։ Հա, շատ-շատ ավելի վատ է, էլի։ Հա, ընդհանրապես կառավարման բացակայությունն է, ժողովրդի նկատմամբ ամենավատ վերաբերմունքն է, եւ այլ, այսինքն մենք շատ շուտով կտեսնենք Ռուսաստանում լուրջ քաղաքական փոփոխություններ, հիմա գալիս են ուժայինները իշխանության, այդ ու ուժայինները, որ գան իշխանության, այդտեղ պարշի, թե նրանք ստիպված կլինեն, իմ կարծիքով, նաև փոխել այսօրվա Ռուսաստանի լիդերին, որովհետև ինքը արդեն ենքան վատ բաները իրա վրա վերցրել, որ իրան վերականգնելը, ասենք, կարա մենակ պատերազմ, իրան, իրա ռեյտինգը վերա... Իսկ էդ հնարավոր տարբերակա պատերազմը, ոնց եք տեսնում? Չգիտեմ, հիմա Ռուսաստանը մեծ երկիրը, շատ տարբեր հարևաններ ունի, որտեղից ինչ կծանվի կամ ինչ-որ ինչ աղետ կլինի, չեմ մանում, բայց Պուտինին կարա վերականգնի միայն ինչ-որ նմանատիպ գործողություն, հաղթանակը նկատի ունեք, ոչ թե պատերազմը, հաղթանակը նկատի ունեք, չէ, պատերազմը, որովհետեւ պատերազմը մարդիկ միշտ հաղթանակ են սպասում, լիդերի շուրջը հավաքվում են, հիմա դա ինչ կլինի, պարշի, որովհետեւ երկրորդ համաշխարհայինում մենք խորհրդային միությունով եւ Ռուսաստանով հաղթեցինք, բայց եթե համապատասխանում ես պարտված պետության հետ, պարշի թե ով է հաղթել, էլի այդ պատերազմը։ Ասեմ ձեզ, որ նմանատիպ զրույցների համար Ռուսաստանում այսօր դա քրիորեն հետապնդելի զրույցներ է։ Դե դուք ան հետապնդեն, իմանանք։ Փառք Աստծո, որ մենք Ռուսաստանում չենք։ Հա, հա, չէ, ես չեմ նսեմացնում կրված մարդկանց դերը, ես չեմ նսեմացնում ֆիզիկապես հաղթանակի դերը, ես ասում եմ, որ ըստ էության այդ հաղթանակող ժողովրդից վախեցան, մի մասին ուղարկեցին Սիբիրները եւ այլն, մյուս մասին էլ ամորձացեցին, որ հանգարց հարցը չբարձրացնեն եւ մնան իրանց տեղում, եւ դրա համար երկրում այն ինչ որ զարգացման տեմպը գնում էր, ինքը նստեց այդ զարգացման տեմպը, եւ ամերիկացիները կարողացան կրկին առաջ գնել, էլի։ Հա, հիմա այս կարևոր էր այս գալը, կարծում եմ, որ սա հստակ, ես հուսով եմ, որ ուղղակի են ասել Նիկոլ Փաշինյանին, որ մենք այս ճանապարհով ենք հետաքրված, որը գնում Ադրբեջանով եւ ուրեմն Վրաստանով դեպի Թուրքիա, հիմա ասած կարան լինեն երկու ձևով, եթե իրանք վստահ են, որ ադրբեջանցները եւ վրաստները կարան այդ ճանապարհը պաշտպանեն, իրենք դե ասեն, տղեք, մեզ գարանտիա տվեք, որ դուք չեք հարձակվել այդ ճանապարհի վրա։ Եթե իրանք վստահ չեն, որ այդ առաջարկը պետքա որ մեզ արվի, ուրեմն այդ առաջարկը մեզ պետք է անեն, որ տղեք, կարակ դուք կրված երկիր եք, կարակ գաք պաշտպանեք այդ ճանապարհը, որը որ մեր համար լուրջ ազգային խնդիրների լուծման աջակցություն է, հա, այսինքն
ես կնկատնեմ հարթավայրային Ղարաբաղը եւ այլն, էլ է։ Հա, այս ամեն ինչը շատ դինամիկ, շատ բան process է, որը որ հիմա շարունակվելու է։ Մի հատ կարևոր բան կա, որը որ կարծում եմ, որ մեր ռադիո լսողները թույլ իմացության մեջ են, որ Չինաստանը եւ համաշխարհային բաները, էլի մամուլը անթադ խոսում է պատերազմի մասին, բան առևտրային պատերազմի, Huawei, չգիտեմ, ֆլան ֆստան։ Հա, իրականում Չինաստանը եւ Միացյալ Նահանգները դեռ մի քանի տարի առաջ, գրեթե երևի 5-6 տարի առաջ Օբաման ինքը ասաց, որ իրանք դեմ չեն, երբ մենք խոսացել ենք դրա մասին, ուրեմն երկբևեռային աշխարհի, եւ այն ինչ որ կատարվում է այդ բրիցիրկաները, այսինքն որտեղ որ կոնֆլիկտ կա, դա կատարվում է իրանց ուրեմն շփման գծում, իրանց շփման գիծը տեխնոլոգիանա Huawei-ի հետ պրոբլեմա, իրանց շփման գիծը այս երկիրնա պրոբլեմա, բայց գլոբալ խնդիր չկա նկատի, գլոբալ իրանք աշխարհը բաժանում են երկու մասի, համաձայնության են եկել, եւ սահմանների վերաբերյալ, տարբեր ոլորտների սահմանների վերաբերյալ իրանք կռիվ են անում, այն մնացածը դա բան է, շղարշը, որ այդ մամուլի պատերազմն եւ այլն, դա չեն կարող իր այդ պատերազմը երկրեր, որոնք մի քանի 100 միլիարդ ուրեմն բան ունեն ապրանքաշրջանառություն, եւ Չինաստանը, եթե չեմ սխալվում, տրիլիոն ու կեսի ամերիկյան բոնդեր ունի, եւ որոնք կարա ցանկացած վարկյանի վաճառի կոլապսի ենթարկելով Միացյալ Նահանգները, իհարկե ինքն է կոլապսի ենթարկվի պատերազմ սկսի, բայց ուզում ասեմ իրանք իրար նկատմամբ, այսինքն իրանք չափից փող կապակցված են կոնֆլիկտի մեջ լինելու համար, այո, այո, կարող են ինչ-որ կոնֆլիկտներն են կողքերը, բաները եւ այլն եւ այլը, բանա հիմա ես կարծում եմ Չինաստանի արտգործնախարարի գալով Չինաստանը ասաց, որ ես եկամ Հայաստանը, այսինքն ամերիկացիներին, եվրոպացիներին եւ ռուսներին ըստ էության ուղակի ասվեց, որ տղեք, մենք էլ ենք ստեղ։ Հա, ու ես կարծում եմ, որ դա նշանակում է, որ մոտ ժամանակներս, ասենք մոտակա ենթադրենք մի 2 տարին, մենք բավականին ուժեղանալու է նաեւ այդ վեկտորը։ Հա, ու ամենացավալին է նա, որ այդ վեկտորների մեջ չկա հայկական վեկտորը։ Հա, իրականում չկա հայկական վեկտորը, այս որոնք որ հայկական քաղաքական դաշտում գործում են, ինչ վեկտոր ասես կա, բացի հայկական տեսլականից, հայկական հաղթանակից եւ այլ եւ այլ, այսինքն մենք յոլա են գնում այս խոշորների կռվի մեջ, իսկ այս յոլա գնալը միշտ դա աղկատանալու ճանապարհ է, դա կորցնելու ճանապարհ է։ Պարոն Վարդանյան, մեզ մեր ժամանակը ավարտին է մոտենում, կուզեի մի քիչ ավելի տեղական օրակարգից խոսենք։ Անցած շաբաթ Աբովյան քաղաքում տեղի ունեցան ընտրություններ, մեծ հաշվով կարևոր չի, թե ով հաղթեց կամ ով պարտվեց։ Կուզեի մի քիչ խոսենք թիմ տեղական ինքնակառավարման մարմինների կարևորության մասին, ու այդ ընտրությունների ընթացքում Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորներից մեկը մի արտահայտություն արած, որի վրա որ շատ ֆիքսվեցին համացանցում, ինքը ասաց, որ ես չէի ուզի, որ Աբովյանը դառնար գործտվողների քաղաք։ Ընդհանուր առմամբ այդ գործ տալ հասկացությունը, ինքը ինչ որ մի օր վերանալու է մեր երկրից, թե չէ։ Դե թիմերը ական այդ հիմա ցույց տվեցին, որ այսինքն նախկին իշխանությունները, իսկ Բարգավաճ Հայաստանը դա նախկին իշխանություն է, իրենք չեն կորցնում այդ հույսը, որ հին տեխնոլոգիաներով իրենք ընտրությունների մասնակցեն եւ հաղթեն։ Ես մի դրվակ տեսա, երբ որ ուրեմն Մարսպետը հայտնաբերել էր Բարգավաճի այդ անդամների մոտ ընտրողների ցուցակներ, թե ոնց նրանք դիվարվեն եւ այլ եւ այլ, այսինքն ակնհայտ է, որ նրանք, մենք հիմա ասում ենք, հա, մենք ոչ կոռուպցիա ունենք, ընտրությունները լավ է եւ այլ եւ այլ, բայց իրականում սա ստապեսնող երևույթ է, որը որ պետք է, որ ասենք երկրի վարչապետին կամ իշխանությանը ստապեսնի, որ ընկերներ, դուք երշիական ջան, մի քնեք, որովհետև ձեր քնելու պատճառով մենք կարողա լուրջ խնդիրներ ունենանք։
Հետո ինչ վերաբերում է թիմ ընտրություններին կամ ընդհանրապես ընտրություններին, մենք էլի մնում ենք երկու ուրեմն բանի արանքում, մենք մեր մոտ չի տեղի ունենում կողմ քվեարկություն, մեր մոտ տեղի ունենում ընդդեմ քվեարկություն, հա, կամ փողով քվեարկություն, այսինքն այդ է մեր կողմ քվեարկությունը, այդ է ինչ-որ բանի համար, փողի համար, հա, բայց ասենք ազգային ծրագրի, քաղաքի զարգացման եւ այլն, այս թեմաները մեր մոտ չեն քննարկվում։ Ա իսկ եթե անգամ ասենք հին ռեժիմին հանեցին, մենք դա դեմ շարժում էր, այսինքն էլի կողմ շարժում չէր, այսինքն երկրում էլ չկա կողմ ուղղություն, որ մարդիկ այդ ուղությամբ գնան, հա, ընդհանրապես հակակոռուպցիոն ուղությունը դա ուղություն չի, դա քաղաքական, այսինքն դա ընդամենը ոնց որ կուխնյա տավլես, բայց դա կուխնյայի մոտ ինչ անելու, ինչ ճաշես ուտելու, ոնց ես նստելու, թերունական աղոթքը կարդալու ես ուտելուց առաջ ես կարդալու, հա, էդի ապոլ ավելելու հետ ոչ կապ չունի, էլի ասենք, հա, ու այս առումով մենք էլի կանգնած ենք դրա առաջ, մեր բոլոր հորդորները, որ պետքա կոնսոլիդացնել հանրությունը, և երբ որ վերաբերում անդրություններին, որ դեպի կոնսոլիդանա հանրությունը քաղաքում, ամենքներում, հա, այսինքն մենք չենք տեսնում, որ այդ բաներում, կոնդոմինիումներում և ուրեմն ոնց է կոչվում այդ համատիրություններում, ընտրատեղամասերում, հա, համատիրություններում, որ մարդիկ հավաքվեն, իրենց խնդիրները հավաքեն ու դրանով գնան ընտրության, ասեն ով որ չգիտեմ, մեր էս քաղաքը տնտեսությունը կվարի, մենք դրա կողմն ենք քվեարկելու, դա չկա, այսինքն դրա համար մենք միշտ մնում ենք կամ ինչ-որ մեկին դեմ գնալու առումով, կամ փողի համար քվեարկելու եւ այլն, ու դա մնում է, հա, ինչքան էլ մենք հիմա ասում ենք, դա չի փոխվում, հա, առավել եւս չի փոխվում նաեւ, ու չի փոխվում նաեւ ապագա ցանկացած հանրապետական ընտրության համար իրավիճակը, այսինքն չեն ծնվում կոնսոլիդացված խմբեր մասնագիտական, որոնք իրենց պահանջները դնեն, հա, ասենք այդ բոլոր պահանջները իրանք դնում են Facebook-ում, ոնց որ թե Facebook-ում ասենք ворնոցը կարող է խնդիր լուծի, էլի ասենք, այսինքն եթե ինչ-որ ոլորտներում խնդիր կա ու սկսում են Facebook-ում ինչ-որ բաներ գրել եւ այլ եւ այլը, որը որ ակնհայտ բան է, էլի ասենք, որովհետև հիմնական ընտրողը ուրեմն դեռևս Facebook-ում չի, հա, իսկ Facebook-ում եղած մարդն էլ հիմնականում ընտրությունների չի գնում, հա, ասենք կամ ասենք այդքան էլ այդպես բան չի, ինչքան ճռում խոսալուն եւ այլն, էլի, հա, դրա համար խնդիրները չի լուծվում, հա, հիմա այսինքն չի ստացվում քաղաքական կառույցը, որը պետք է ապահովի մեր սուվերենությունը, հա, դե մեր սուվերենության հարվածները մենք Ղարաբաղի հետ կապված տեսանք, մենք տեսնում ենք, որ հիմա ըստ էության մի հատ դրական ինչ-որ երևույթ եղավ Լեռնային Ղարաբաղում, մոտ կարծեմ 20 կազմակերպություն հավաքվեցին վերականգնելու միացումը, անմիջապես գնաց fake գործընթաց, ստորագրություն են հավաքում Ղարաբաղում, որ ուրեմն Հայաստանի Ղարաբաղցիները ստորբան հավաքեն, Հայաստանը, հայաստանցիները նաև, հա, նաև հայաստանցիները, բանը, որը որ իմ կարծիքով fake գործընթաց է, հա, fake գործընթաց է, որտեղ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մարզա, Լեռնային Ղարաբաղ ղեկավարը ուղիղ նշանակում է վարչապետի կողմից, հաստատվում է նախագահի կողմից ու վերջ, հա, այդտեղ այդ խաղեր, մաղերը, էլի բան է, էլի ասենք, կարող է, չգիտեմ ինչի համար, հա, բայց ըստ էության պրոռուսական, հա, իր պատկերացումներով Սամվել Բաբայանը, որը պատկերացնում է Լեռնային Ղարաբաղը Ռուսաստանի պրոտեկտորատի տակ, պահանջում է, որ հայաստանցիները քվեարկեն Ղարաբաղի համար, հիմա դի ոնց հասկանանք, հա, այսինքն անհասկանալի, դրանք իրար հետ չբռնող պրոցեսներ են, էլի, ու այդ քվեարկվողներն էլ անկեղծ չեն մեր հետ, դրա համար ես կարծում եմ ուղակի նշանակում է Լեռնային Ղարաբաղի մարզպետի ամենալավ ուրեմն ձևնա,
Եվ այսինքն դուք Ղարաբաղում ընտրություններին նայում եք թիմ մակարդակ։ Իհարկե, դա թիմ ընտրություն է։ Թիմ ընտրությունն է ու նույն խնդիրները ունեն իրանք։ Հա, բայց երբ որ Հայաստանում կլինի, գիտեմ, կուսակցական ընտրություն, քաղաքական ընտրություն, Ղարաբաղստանը նույն ձևով որպես քաղաքացի կմասնակցեն։ Եվ էլ եմ կրկնում, ես չեմ տեսնում պինդ քաղաքական կողմնորոշում մեր իշխանությունների կողմից, որ ցանկացած մարդ, որ Լեռնային Ղարաբաղում կլինի, Հայաստանում կլինի, խոսա ոչ վերամիավորված Հայաստանից, պասպորտը պետք է չեղարկվի, այսինքն այդ մարդը պետք է իրավունք չունենա Հայաստանի անձնագրով դուրս գա, կլինի դա, չգիտեմ, Բալասանյան, կլինի դա Բակոսակյան, կլինի ով ուզում է ալնի, ուրեմն այդ մարդիկ անմիջապես, եթե իրանք այդ գործընթացին չեն նպաստում և լինելով պաշտոնյա նշանակման խանգարում են, ուրեմն պետք է զրկվեն անձնագրերից։ Հա, անմիջապես միանգամից քաղաքական պրոցեսները շատ կարագանան, ուրեմն ժողովուրդը կհասկանա, որ Ղարաբաղում կա հայկական իշխանություն, շատ սիրուն ինչ պետք է կանեն, բոլոր թիմ ընտրությունները կանեն, իրենց ուրեմն մարս պետին կստանան, ու մենք բոլորս գող կլինենք։ Պարոն Վարդանյան, այս վիճակում եթե կարծում եք, արդյոք կա տարբերություն, եթե այս ճանապարով Արցախում իշխանություն փոխվի, այսինքն եթե Բակո Սահակյանը կգնա, ասենց տենց որովհետև ավարտվում է արդեն իրալի ազորությունները, արդյոք կարևոր է թե իր տեղը ով կընտրվի, դուք տեսնում եք տարբերություն, եթե ես չեմ տեսնում ընդեղ ընտրություն, Հայաստանի օսրվա օրենքով մարսպետը նշանակովի է, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կփոխեն սահմանադրությունը, կպարզվի, որ մարսպետը դա ընտրովի է, այդ ժամանակ մենք կմտածենք Լեռնային Ղարաբաղում ընտրության մասին, ցայսօր տես բան չկա, հա, ուրեմն պետք է վարվել նշանակելու իմաստով, որևէ մեկը դրան չի կարա դիմադրի, որովհետև հայկական զորքերը տեղակայված են բոլոր մարզերով, այդ թվում Արցախի մարզով, եւ ես չեմ կարծում, որ որևէ մեկը կարա հայկական զորքերի դեմ որևէ գյուղապետ, քաղաքապետ, մարզպետ ուրեմն դուրս գա հայկական զորքերի դեմ, հա, անմիջապես պետք է ձերբակալել և դա սիրակչական աշխատանք։ Սիրելի ռադիո լսողներ և ռադիո դիտողներ, այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ երկու շաբթի։